Բարի օրուղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Նախ Ռուսաստանում շարունակվող սարահեղ լարված իրավիճակին անդրադառնանք։ Այնտեղ անվտանգության աննախադեպ միջոցառումներ են, հակաահաբեկչական գործողություններ, զանգվածային միջոցառումների սահմանափակումներ։ Իրադարձությունների առանցքում Վագներ մասնավոր ռազմական խմբավորման ղեկավար Եվգենի Պրիգոժինն է, որը նախ Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը մեղադրեց իր վարսկանների ուղղությամբ կրակ բացելու համար, երեք ուշ երեկոյան էլ հայտարարեց, թե այսպես կոչված արդարության երթ է սկսում նախարարության դեմ։ Կրեմլը նրան արդեն մեղադրել է ռազմական հեղաշրջման կոչերի մեջ։ Ռուսաստանի Դաշնության նախագահը հատուկ ուղերձով դավաճանություն անվանեց Վագների վարձկանների գործողությունները, պնդելով ցանկացած ներքին ցնցում մահացու սպառնալիք է Ռուսաստանի համար և գործողությունները կոշտ են լինելու։ Վագները հայտարարել է, թե վերահսկում է Ռոստովի և Վորոնեժի ռազմական օբյեկտները։ Ռուսաստանում կեսգիշերից անվտանգության աննախադեպ միջոցներ են ձեռնարկվել։ Մոսկվայում հատուկ հսկողության տակ են առնվել կառավարական կառույցներն ու ճանապարհները, ըստ որոշ աղբյուրների փողոցներում տեղակայվել են զինվորներ ու զրահամեքենաներ։ Պաշտոնապես հաղորդվում է ռազմական հեղաշրջման փորձի մասին։ Անվտանգության Դաշնային Ծառայությունն այդ հոդվածով քրեական գործ է հարուցել Վագներ մասնավոր ռազմական խմբավորման ղեկավար Պուտինի երբեմնի խոհարար Եվգենի Պրիգոժինի դեմ։ Սա դավաճանություն է հարվածիքունքից, ժամեր առաջ հայտարարել է Կրեմլի ղեկավարը, իրադարձությունները համեմատելով առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ տեղի ունեցածի հետ։ Это удар в спину нашей стране и нашему народу. Սա թիկունքից հարված է մեր երկրին ու ժողովրդին։ Հենց այդպիսի հարված էր հասցվել 1917 թվականին, երբ մեր երկիրը մասնակցում էր առաջին աշխարհամարտին։ Մենք թույլ չենք տա, որ դա կրկնվի։ Կպաշտպանենք թե մեր ժողովրդին, թե մեր պետականությունը ցանկացած սպառնալիքից, այդ թվում ներքին դավաճանությունից։ Իսկ այն, ինչին ականատես ենք, հենց դավաճանություն է, որին հանգեցրել են չափազանց մեծ հավակնությունները ու անձնական շահերը։ Մոտ 5 րոպեանոց ելույթում Պուտինը Պրիգոժինի անունը որևէ անգամ չի տվել, բայց ընդգծել է, որ պետության արձագանքը կլինի կոշտ ու անողոք։ Обращаюсь к гражданам России, к личному составу вооружённых сил. Դիմում եմ ռուսաստանցիներին, զինված ուժերի անձնակազմին, իրավապահներին ու հատուկ ծառայություններին։ Դիմում եմ նաև նրանց, որոնց խաբեությամբ կամ սպառնալիքով ներքաշել են հանցավոր արկածախնդրության մեջ դրդել զինված խռովության։ Գործողությունները, որոնք պարակտում են մեր միասնությունը, փաստացի նշանակում են ուրանալ մեր ժողովրդին, դավաճանել զինվորական ընկերներին, որոնք այս պահին մարտնչում են պատերազմի դաշտում։ Պուտինի ելույթից մի քանի ժամ անց հրապարակվեց Պրիգոժինի պատասխանով, պնդում էր, թե չի պատրաստվում հանձնվել։ Ինչ վերաբերում է հայրենիքի դավաճանության մեղադրանքներին, նախագահ խորապես սխալվում է։ Մենք հայրենասերներ ենք, կռվել ենք և կռվում ենք, ու որևէ մեկը չի պատրաստում նախագահի Դաշնային անվտանգության ծառայության կամ ինչ-որ այլ մեկի պահանջով հանձնվել, որովհետև մենք չենք ուզում, որ մեր երկիրը շարունակի ապրել կոռուպցիայի, բյուրոկրատիայի և խաբեության մեջ։ Վագների առաջնորդի և Ռուսաստանի ռազմական ղեկավարության միջև տարաձայնությունները նկատել էին տարեսկզբից։ Պրիգոժինը պարբերաբար ուղիղ եթերում քննադատում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը անարդյունավետ քայլերի, մեծ կորուստների ու չհաշվարկված որոշումների համար։ Նախորդին սակայն կրքերը հասան գիզակետին։ Պրիգոժինը պնդեց, թե անձամբ պաշտպանության նախարարի հրամանով ռուսական բանակը հրթիռակոծել է իր վարձկանների դիրքերը, ուստի ինքը արդարության երթ է սկսում դեպի Մոսկվա մեղավորներին պատժելու համար։ Մենք 25,000 ենք և գնում ենք պարզելու, ինչու է երկրում ամենաթողություն տիրում։ Ով ուզում է թող մեզ միանա, պետք է պատժել նրանց, որ կործանել են հազարավոր ու զինվորների կյանքեր, հայտարարել էր վարձկանների առաջնորդը, սպառնալով վերացնել նրանց, որ դիմադրություն ցույց կտան։ Ժամեր անց Պրիգոժինը հայտարարեց արդեն, թե իր վարձկանները վերահսկողության տակ են առել Ռոստովի և Վորոնեժի բոլոր ռազմական օբյեկտները, դրանք ծառայում են որպես կարևոր լոգիստիկ կենտրոն Ուկրաինայի դեմ ռուսական հարձակման համար։ Мы находимся в штабе 7:30 утра под контролем. Մենք Ռոստովի ռազմական կենտրոնակայանում ենք առավոտյան 7:30-ը։ Մենք վերահսկողության տակ ենք առել Դոնի Ռոստովի ռազմական օբյեկտները, այդ թվում օդանավակայանը, որպեսզի ռազմական օդուժը իր հարվածները հասցնի ուկրաինական ուժերին, ոչ թե մեզ։ Ռուսական ավիացիան չնանեցի ուդարը պանամ, անանեցի ուկրաինցին։
Ройтерզը տեսանյութեր է տարածել, որտեղ երևում է, ինչպես են Վագների վարձկանները շրջապատել Ռոստովի վարչական շենքերը, փողոցներում զրահամեքենաներ են կանգնած։ Վորոնեժում ըստ վերջին տեղեկությունների նավթային ամբարում հրդեհ է բռնկվել։ Կրակը ըստ հաղորդումների սկսվել է պայթունից հետո, համացանցում հրապարակված կադրերում նաև ուղղաթիռ է երևում, սակայն հայտնի չէ, արդյոք այն որևէ կապ ունի պայթունի ու հրդեհի հետ։ Ազատության Նաստայեշե Վրեմիայի թղթակիցը Դոնի Ռոստովից հաղորդում է, քաղաքի կենտրոնում երթևեկությունը դադարեցվել է, փողոցներում կանգնած են զինվորական. Իրավիճակը հանգիստ է, կարծիքները տարբեր։ Я, честно говоря, поддерживаю их, потому что они правы. Ես սատարում եմ Վագներովցիներին։ Ինչ կարիք կար նրանց մեջքից արվածել, ուղաթիռներ ուղարկել։ Ասֆալտի գեներալների համար չեմ մտահոգվում, բայց այս տղաները կենթանի մարդիկ են։ Узнал из новостей, информации никакой не было, что делать, куда идти. Լուրերից լսեցի ինչ է կատարվում, պաշտոնապես ասացին պետք է տանը մնալ, շատ անսպասելի էր այս ամենը, ես չեզոքություն եմ պահպանում, կարծում եմ օրինականությունը և արդարությունը պետք է հաղթեն։ Դավաճանության ու հայրենիքի փրկության մասին երկողմ հայտարարությունների ֆոնին Ռուսաստանի Դաշնային Անվտանգության Ծառայությունը այսօր հաղորդեց, թե Վագների Պետերբուրգյան գրասենյակների հետախուզման ժամանակ գումարով լի արկղեր են արգրավել, որոնց մեջ եղել է շուրջ 47 միլիոն դոլար։ Պրիգոժինը պնդում է, թե այդ գումարը նախատեսված էր վարձկաններին աշխատավարձ տալու նրանց ծախսերը հոգալու համար։ Սանկտ Պետերբուրգից բացի իրավապահները հատուկ գործողություններ են իրականացնում նաև Մոսկվայում և մերձ մոսկովյան շրջաններում։ Ռոսկոմնադզորն արդեն զգուշացրել է, որ հակաբեկչական գործողություն ությունների ժամանակ ինտերնետ կապը կարող է սահմանափակվել։ Թե ինչով կավարտվի արդեն մոտ 12 ժամ շարունակվող խռովությունը հստակ չէ, սակայն վերլուծաբանները փաստում են, որ սա ամենաուժգին հարվածն է Պուտինի վարչակազմին, Ուկրաինայի դեմ շուրջ 1.5 տարի շարունակվող պատերազմից ի վեր։ Աշխարհն ուշի ուշով հետևում է ռուսաստանյան իրադարձություններին, Սպիտակ տունը առայժմ հայտարարել է միայն, թե նախագահ Բայդենը տեղեկացվել է Ռուսաստանում ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Եվրամիությունը դեղի ունեցողը համարել է Ռուսաստանի ներքին գործը։ Եվրամիությունը հետևում է Ռուսաստանում տիրող իրավիճակին և տեղի ունեցողը համարում է այդ երկրի ներքին գործը։ Այս մասին հայտարարել է Եվրոհանձնաժողովի ներկայացուցիչը, մեկնաբանելով Վագներ մասնավոր ռազմական զինված խմբավորման ղեկավար Եվգենի Պրիգոժինի կոչերը և գործողությունները։ Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչը ասել է, որ Վաշինգտոնը հետևում է իրավիճակին։ «Մենք խորհրդակցենք դաշնակիցների և գործընկերների հետ», ասել է Ադամ Հոջը։ Բրիտանիայի վարչապետ Ռիշի Սունակը գտնում է, որ Ռուսաստանի ներքին հակամարտության կողմերը պետք է պատասխանատու գործեն։ «Մենք շփումների մեջ ենք դաշնակիցների հետ և հետևում ենք իրավիճակի զարգացմանը, նրանցից մի քանիսի հետ ես այսօր կխոսեմ ավելի ուշ, բայց գլխավորը, որպեսզի բոլոր կողմերը պատասխանատու գործեն և պաշտպանեն քաղաքացիական բնակչությանը», BBC-ի հարցազրույցում այսօր ասել է Սունակը, մեկնաբանելով ռուսաստանյան իրադարձությունները։ Նրա խոսքերով Բրիտանիայի իշխանությունները ուշադիր հետևում են իրավիճակի զարգացմանը։ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը Պրիգոժինի մասնակցությամբ իրադարձությունները անվանել է վերջին ժամանակների ամենանշանակալի մարտահրավերը ռուսական պետությանը։ Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդան հայտնել է, որ խորհրդակցություններ է անցկացրել կառավարության ղեկավարի և ռազմական գերատեսչության հետ։ Չեխիայի արտգործնախարար Յան Լիպավսկին ևս ասել է, որ Չեխիան մոտիկից հետևում է Ռուսաստանի իրադարձություններին, ինչ վերաբերում է Ուկրաինայում շարունակվող ներխուժմանը և երկրում անվտանգային իրավիճակի հնարավոր սպառնալիքներին, մասնավորապես Եվրամիության և ՆԱՏՕ-ի քաղաքացիների համար, «Ռուսաստան ճամփորդելու դեմ մեր խիստ նախազգուշացումը դեռևս ուժի մեջ է», ընդգծել է Չեխիայի արտաքին գործերի նախարարը։ Ռուսական իրադարձություններին հետևում են նաև Գերմանիայում, Ֆրանսիայում, Ելիսեյան պալատը շեշտել է, որ Փարիզի ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ աջակցությունը Ուկրաինային։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը այսօր հեռախոսազրույցներ է ունեցել Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի, Ղազախստանի նախագահ Կասիմ Ժամարտ Տոկայևի և Ուզբեկստանի նախագահ Շավքատ Միրզիյոևի հետ։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, նշելով, որ նախագահը իր զրուցակիցներին տեղեկացրել է իրավիճակի մասին։
Մինչդեռ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը աջակցություն է հայտնել Ռուսաստանի ղեկավարության ռազմական ապստամբությունը ճնշելու գործողությունների ֆոնին։ Այս մասին հայտնել է Կրեմլի մամուլի ծառայությունը Ռուսաստանի և Թուրքիայի նախագահների հեռախոսազրույցից հետո։ Ռուսական կողմի հաղորդմամբ հեռախոսազրույցը կայացել է Անկարայի նախաձեռնությամբ։ Պուտինը այսօր ներողություն Պուտինը զրուցել է նաև Ուկրաինայում մեկնաբանելով հակառակորդ երկրում տեղի ունեցող իրադարձությունները համոզմունք են հայտնել, թե այդ ամենը միայն սկիզբն է։ Մեջբերում եմ Ռուսաստանը իր իշխանության թուլությունն ու հիմարությունը երկար ժամանակ քողարկել է քարոշչությամբ և հիմա քաոսը արդեն այնքան է, որ մի ստով չես կարող թաքցնել, հայտարարել է Ուկրաինայի նախագահը, հավելելով չարի ճանապարհը ընտրածը ինքն իրեն կործանում է։ Ռուսաստանի թուրությունը ակնհայտ է և որքան երկար Ռուսաստանը իր զորքերն ու վարձկաններին պահի մեր հողում, այնքան ավելի շատ քաոս, ցավ ու խնդիրներ կունենա իր համար, ասել է Վլադիմիր Զելենսկին։ Ռուսական իրադարձություններին դեռ կանրադառնանք, այժմ Արցախի մասին։ Լեռնային Ղարաբաղի 120 000 հայության իրավունքների և անվտանգության հասցեագրումը միջազգային մեխանիզմի շրջանակներում Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջոցով անհրաժեշտ է և կենսական։ Հայաստանի արտաքին գերատեսչությունն է հաղորդագրություն տարածել այս մասին, ընդգծելով սակայն, որ Բաքվի կողմից չդադարող թշնամանքի և ատելության խոսքը ուժի կիրառման սպառնալիքը և սադրանքները թե Հայաստանի ինքնիշխան տարածքի, թե Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ լրջորեն կասկածի տակ են դնում այդ պետության բարձրագույն ղեկավարության անկեղծությունը և քաղաքական կամքը խաղաղության հասնելու հարավային Կովկասում։ Մեջբերում եմ, ավելին, Ադրբեջանի գործողությունները ոչ միայն միտված չեն Ստեփանակերտի հետ կարուսողական երկխոսության միջոցով գոյություն ունեցող բազմաթիվ խնդիրները հասցեագրելուն, այլև ճիշտ հակառակը հետևողականորեն տանում են Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների, ասված է հաղորդագրությունում, որպես թարմօրինակ նշելով հունիսի 22-ին Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքում բետոնե պատնեշների տեղադրումը և մարդկանց, բեռների և տրանսպորտի որևէ տեղաշարժի բացառումը։ Ադրբեջանական պաշտոնական աղբյուրները այսօր հայտնեցին, որ մի խումբ արտասահմանյան դիվանագետներ են այցելել Հակարիի կամրջին գտնվող ադրբեջանական անցակետ։ Թե կոնկրետ ովքեր են եղել Լաչինի միջանցք այցելած դիվանագետների խմբում, չի հաղորդվում։ Հրապարակված լուսանկարից երևում է Ադրբեջանում Իրանի դեսպանը։ 3 Արցախը Հայաստանին կապող կամրջի իր կողմում անցակետից ոչ շատ հեռու բետոնե արգելապատնեշներ էր տեղադրվել։ Միջանցքի արգելափակումը ուղղակիորեն սպառնում է տեղի բնակչության կենսակերպին։ Մեկ տարեկան արցախցի փոքրիկը Մոնթեն այսօր առավոտյան ռուս խաղաղապահների ուղաթիռով տեղափոխվել է Երևանյան հիվանդանոց։ 2 օր է նա ծայրահեղ ծանր վիճակում վիրուսային էնցեֆալիտ հեմորագիկ կոմպոնենտով ախտորոշմամբ Ստեփանակերտի մանկական բուժհաստատության վերակենդանացման բաժնում էր։ Ադրբեջանական փակ անցակետի պատճառով հնարավոր չէր նրան տեղափոխել։ Միանշանակ է, որ մի դեպքի հարցը լուծվել խաղաղապահների կողմից, թե խաղաղապահների և ադրբեջանական կողմի միջև ինչ մանրամասներ են եղել, բանակցությունների որոշակի խոչընդոտներ լսել են, որ եղել են, այսինքն եթե չլիներ, 2 օր չէր տևի այս գործընթացը։ Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը շեշտում է, ուղաթիռով այս առաջին տեղաշարժը չի նշանակում, թե նոր կայուն մեխանիզմ է գործելու հումանիտար խնդիրները լուծելու համար։ Այդպիսի միակ մեխանիզմը Լաչինի միջանցքի բացումն է, այն այժմ փակ է ոչ միայն արցախցիների, նաև Կարմիր խաչի մեքենաների ու ռուս խաղաղապահների համար։ Ռուսներն այսօր առավոտյան ուղաթիռով Հայաստանից խիստ անհրաժեշտ տեղորայք են տարել Ստեփանակերտ իրենց և բնակիչների համար։ Ունիսի 15-ից ի վեր որևէ մատակարարում տեղի չի ունեցել Արցախ, ոչ խաղաղապահների համար, ոչ Կարմիր խաչի համար, ոչ Արցախի բնակչության համար։ Հետևաբար խաղաղապահներն էլ, բնականաբար Կարմիր խաչ թեև քիչ աշխատակիցներ են, բայց իրենք էլ իրենց կարիքները ունեն, բնականաբար։ Արցախի լիակատար բլոկադայի 13-րդ օրն է։ Ադրբեջանը հիմա էլ բետոնե արգելապատնեշով փակեց Արցախ-Հայաստան միակ ճանապարհը՝ Հակարիի կամուրջը։ Այսօր այդտեղ Բաքուն հյուրերի է ընդունել օտարերկրյա դիվանագետներ։
Ըստ ադրբեջանական լրատվամիջոցների, դեսպաններին պատմել են, որ ճանապարհը փակ չէ, այդտեղով Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն հիվանդների է տեղափոխում, որոշ սահմանափակումներ կան, ասել են, որ կապված են վերջին միջադեպի հետ, նկատի ունեն հունիսի 15-ին կամրջի հայկական հատվածում իրենց դրոշ տեղադրելու չհաջողված փորձը։ Արցախի պետնախարարի խորհրդականն այսպիսի այցերը անընդունելի ու սադրիչ է համարում։ Շատ կարևոր է, որ այս երկրների դիվանագետները պնդեն, ու այս երկրների կառավարությունները, որ իրենք մուտք ունենան հենց մեր վերահսկողության տակ գտնվող տարածքներ, այսինքն Արցախի բնակչության իրավիճակը հասկանան, որովհետև խնդիրները հենց այստեղ են, ոչ թե Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում։ Եթե իրենք Լաչինի միջանցք և Արցախի Հանրապետության վերահսկողության տակ գտնվող տարածքներ մուտք չունեն, ուրեմն անընդունելի է, որ իրենք այցելում են Ադրբեջանի կողմից վերահսկող տարածքներ և միայն իրենց ճշմարտությանն են, այսպես ասած, ճակերտավոր տեղեկանում, որը սուբյեկտիվ է, անկողմնակալ չէ։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը այսօր հանդիպում է ունեցել Ադրբեջանում Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավար Նրագանա Կոջիչի հետ։ Ադրբեջանական կողմի պաշտոնական հաղորդագրության համաձայն պաշտոնյանները քննարկել են Լաչինի միջանցքում տիրող իրավիճակը։ Ադրբեջանի արտգործնախարարի մամուլի ծառայության փոխանցման Բայրամովը Լաչինի միջանցքի ամբողջական փակման համար մեղադրել է Հայաստանին, պնդել, որ հայերը անարգել անցնում էին այդ ճանապարհով, ինչը սակայն Հայաստանը չէր կարողանում մարսել և գնդակոծել է անցակետը, ինչը խոչընդոտել է անվտանգ տեղաշարժին։ Ադրբեջանի դիվանագիտության ղեկավարը հայտարարել է, որ այժմ անհրաժեշտ են երաշխիքներ Հայաստանից, որ նման սադրանքներն ապագայում չեն կրկնվի։ Հայաստանն Արցախին կապող Հակարի կամրջի մոտ իրավիճակը սրվեց շուրջ 10 օր առաջ, երբ Հայաստանի տարածքում Ադրբեջանի դրոշ տեղադրելու ադրբեջանցի սահմանապահների փորձը ձախողվեց հայկական կողմի միջամտությամբ։ Ադրբեջանը արգելում է նաև հումանիտար փոխադրումներ Արցախ։ Արցախն ամբողջական շրջափակման մեջ հայերուց մեկ շաբաթ անց ադրբեջանական կողմը հինգշաբթի օրն էլ Հակարիի կամրջի իր կողմում անցագետից ոչ շատ հեռու բետոնե արգելապատներ էր տեղադրել։ Չեն դադարում կրակոցների մասին Երևանի և Բաքվի փոխադարձ մեղադրանքները։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները այսօր ժամը 11:10-ին կրակ են բացել Երասխում օտար երկրյա ներդրումներով կառուցվող գործարանում աշխատող տրակտորի ուղությամբ։ Գործարանի կառուցման աշխատանքները սկսվել են մոտ 3 ամիս առաջ և նախատեսվում է, որ պետք է ավարտվեն մինչև տարեվերջ։ Սակայն շաբաթներ առաջ Ադրբեջանի բնապահպանության նախարարությունը հայտարարեց, թե այդ նախագիծը հարվածում է տարածաշրջանի բնապահպանական անվտանգությանը և կարող է աղտոտել Արաքսի ջրերը, ինչից մի քանի օր անց սկսվեցին կրակոցները, երկու շինարար վիրավորվեց, շինտեխնիկան վնասվեց։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն էլ իր հերթին այսօր հաղորդեց, թե հայկական զինված ուժերն են ժամը 10:40-ից 11-ը գնդակոծել նախ Իջևանի Հայդարաբադ բնակավայրի ուղղությամբ տեղակայված ադրբեջանական բանակի դիրքերը։ Հայկական կողմը ադրբեջանական այս պնդմանը դեռ չի արձագանքել։ Դարձյալ Ռուսաստանում տեղի ունեցող իրադարձություններից խոսենք։ Եվ այսպես, ով է ռուսական բանակին և Կրեմլին մարտահրավեր նետած և Գենի Պրիգոժինը։ Ընդամենը մի քանի տարի առաջ նա լայն հանրությանը հայտնի էլ չէր, բայց Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ներխուժումից հետո սկսեց հայտնվել միջազգային լրատվականների վերնագրերում։ Վագների 62-ամյա ղեկավարը, որ Պուտինի ընկերն էր, նրա անձնական խոհարարը, պարբերաբար քննադատում է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ողոքելով զինամթերքի պակասից և դրա համար մեղադրելով Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Վալերի Գերասիմովին։ Բանտախցից Պուտինի խոհանոց հասած 62-ամյա ռուսաստանցի գործարար Եվգենի Պրիգոժինը հայտնի է Ռուսաստանի նախագահի հետ տասնամյակների ընկերական կապերով։ Նրա հիմնադրած ամենահայտնի ընկերությունը Վագներն է, Վարձկան զինվորների միավորող կառույց, որը մինչև Ուկրաինայի դեմ պատերազմի միանալը մասնակցել է Լիբիայում, Սուդանում, Մոզամբիկում, Կենտրոնական Աֆրիկյան Հանրապետությունում, Սիրիայում զինված հակամարտություններին ռուսաստանյան կառավարության հովանու ներքո։ Ըստ Bellingcat-ի ինսայդերի,
Գենադիս Շպիգելի հետաքննության Պրիգոժինի գործողությունները սերտորեն կապված են Ռուսաստանի պաշտպանության նախարարության եւ գլխավոր հետախուզական վարչության հետ։ Նրան պատկանող Կոնկորդ ընկերությունը Ռուսաստանում զբաղվում էր պետության բարձրագույն պաշտոնյաների սննդի մատակարարմամբ։ Խորհրդային տարիներին ոչինչ չունեցած ռուսաստանցի հարուստ գործարարի անցած ճանապարհի մասին ծավալուն հետաքննություն էր հրապարակել նաեւ ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի գլխավորած կոռուպցիայի դեմ պայքարի հիմնադրամը։ Կառույցը պնդում է, որ Պրիգոժինը հսկայական առանձնատների, տասնյակ մեքենաների, սեփական ինքնաթիռի, զբոսանավի սեփականատեր է ընդվորում։ հիմնադրամի իրավաբանները նաև մի շարք փաստեր են բացահայտել, որոնք վկայում են, որ Պուտինի միլիարդատեր խոհարարը ըստ վերային գործարքների միջոցով ապօրինի գեշահույթ է ստանում, յուրացնելով նաև բանակին հատկացված միջոցները։ Նա իսկապես ստորին խավից դուրս եկած հասարակ մի տղա է, որին 1979 թվականին նույնիսկ դատապարտել են գողության համար 2 տարի անց կրկին դատապարտել, այս անգամ առավել ծանր հոդվածով։ Ընդհանուր առմամբ նա 9 տարի անցկացրել է Կալանավայրում, անցած տարիներին պատմում էր Նավալնին փաստելով, հաջողության հասնելու լավագույն ճանապարհը չէ անշուշտ, սակայն շուտով փլուզվել է։ Խորհրդային միությունն ա մեր հերոսը սկսել է զբաղվել բիզնեսով, նախ պարենային խանութի տնօրեն է եղել, հետո սեփական ռեստորանը բացել եւ այստեղ բախտը ժպտացել է նրան։ 2001 թվականին Պրիգոժինի ռեստորանը եկել Վլադիմիր Պուտինը, գործարարը ջանք չի խնայել բարձրաստիճան հյուրին գոհացնելու համար, եւ նրան նկատել են, պատմում էր ընդդիմադիր գործիչը։ Մի շարք հետաքննությունների համաձայն, մինչև վարձկանների հավաքագրման զբաղվելը, Պրիգոժինը բուրըն գործունեություն էր ծավալում համացանցում։ Նա հիմնադրել էր տխրահրճակ թրոլների ֆաբրիկան, որի հազարավոր աշխատակիցներ սոցիալական ցանցերում ոչ միայն գովերգում են Ռուսաստանի ղեկավարությանը, քարոզում կառավարության տեսակետն ու անխնակ հննադատում ընդդիմությանը, այլև ըստ ամերիկյան իրավապահների փորձել են ազդել նաև ամերիկացի ընտրողների վրա։ Ուկրաինայի դեմ պատերազմում առանցքային դերակատարում ունեցող վարձու զինվորականների ղեկավար Պրիգոժինը Ռուսաստանի հերոսի կոչում ունի։ Ռուս-ուկրաինական պատերազմի ամենաթեժ օրերին համացանցում էր հայտնվել ենթադրաբար Վագների կողմից հավաքագրված նախկին բանտարկյալ Եվգենի Նուժինի սպանության տեսանյութը։ Նուժինը հանձնվել էր, իսկ հետո անհասկանալի հանգամանքներում կրկին հայտնվել Ռուսաստանում։ Պրիգոժինը, որը բազմիցս հրապարակավ հայտարարել է, դավաճաններին պետք է պատժել, չի թաքցրել, ողջունել է իր ենթակա զինվորականին, մուրճով դաժան սպանելը։ Այդուհանդերձ Վագների հիմնադիրը շուրջ 6 ամիս է հրապարակավ չափազանց կոշտ քննադատությունը հնչեցնում Ռուսաստանի ռազմական ղեկավարության հասցեին, չխնայելով անգամ Կրեմլի ղեկավարությանը։ У нас нехватка боеприпасов 70%. Шойгу, Герасимов. Пополудни в 12 часов полностью был взят Бахмут. Մայիսի 20-ի մոտ 10 ամիս Բախմուտը պաշարելուց հետո ռուսական ուժերը հայտարարեցին քաղաքի նկատման հաղթանակի մասին։ Պուտինն այդ հաջողությունում ընդգծել է Վագների վարձկանների դերը, խուսափելով հնչեցնել սակայն Պրիգոժինի անունը։ Իր հերթին Պրիգոժինը օգտվելով առիթից Կրեմլամետ լրագրողներից մեկին տված հարցազրույցում ռուսաստանյան իշխանությունների հասցեին քննադատությամբ չի բավարարվել։ Նա ծաղրել է ոչ միայն Շոյգուին, այլև նրա զավակներին եւ զգուշացրել հեղաշրջման վտանգի մասին, հիշեցնելով 1917 թվականը։ Վագների զինված ուժերի Դոնի Ռոստով քաղաքում դիրքեր գրավելուց եւ դեպի Մոսկվա շարժվելուց ժամեր անց Ռուսաստանի նախագահը հանդես գալով հատուկ ուղերձով ինքը վկայակոչեց 1917 թվականը, ինչը հստակ վկայում է, որ Պրիգոժինի ապստամբությունը Պուտինի ամենամեծ մարտահրավերն է երկրի կառավարման ավելի քան 2 տասնամյակի ընթացքում։ Զուգահեռաբար ռուսական զինուժը չի դադարում ռմբակոծությունները Ուկրաինայում։ Ռոյթերսի հաղորդմամբ այսօր վաղ առավոտյան Կիևի վրա ռուսական հրթիռային հարձակման հետևանքով բազմաբնակարան շենք է վնասվել, օդային տակնապներ են հնչել ամբողջ երկրով։ Ուկրաինայի մայրաքաղաքի ռազմական վարչակազմի ղեկավարի փոխանցմամբ 7 մարդ վիրավորվել է։ Գիշերը ռուսական հարձակման թիրախ են դարձել նաև Խարկովն ու Դնեպրը։ Շարունակեք հետևել լուրերին, այցելելով ազատություն.am կայքեջը եւ մեր սոցիալական հարթակներ։ Այժմ մի համար այսքանն էինք, նախատեսել հաջորդ թողարկումը 20:00-ին։